Նա դիսկը բացատրեք, ով գերեք, դուք ու ինչու եք հարցակվել ընկերոջս վրա։ Նախ մեկ չեք հարցակվել, մեկ պաշտպանվել են։ Հետո էլ մեզ թվաց, որ ինքը հոգի է։ Ու քանի որ հոգիները ցավ չեն զգում, աղջիկները որոշեցին ստուգել։ Ասելով ինձ ворնոցը, աղջիկները հասկացան, որ ես հոգի չեմ։ Չնայած նրան, որ այդ պահին գնաց էին աշխարհը հետ եկա։ Իսկ կարես վրցինով սելֆի նկարես։ Նիկա ջան, կարամ վրցինով HD-ել նկարեմ, դու մենակ արի։ Լավ, դե հեսա սպասիմ, ծիրո շորի կակնեմ գա։ Այսե Յանան ենքան է խանդել, որ խանդարվել ա։ Հենց իմա սուրջ ես դրում ու բերում ես, դրում ես դեմս։ Էդե Արսեն, ես ոնց ես խոսում Տաթևի հետ։ Մոռացել ես, որ դեմը թույլերի ներկայացուցիչ կանգնած։ Օ՜, էդ որը որից սրանց սկսեցի դս պաշտպանել։ Ամեն դեպքում պեչի։ Քեզ մի քիչ տախու պես բայի։ Դու ես մի ասա, ես ոս պայեմ ինձ։ Ֆելո, ես պիտի ասեմ, քեզ մի քիչ տախու պես բայի է։ Դա դեմի բաց ասես։ Ֆելո ծերը։